սելի հայրենակից էր, էլի կոտակի մարդի գյուղերից մեկն էին գնում, բայց ճանապարհի այս հատվածում տենց տեսանք ու անտարբեր չենք, չկարողացանք անցնենք եւ որոշեցինք մեր շաբաթօրյակը շարունակել այստեղ, այս համարում ենք մեր ընտանեկան բանը, օպա կամաց տեղամասը շաբաթօրյակի, որտեղ իսկապես հենց փողոցի հենց ճանապարհի վրա եւ շատ շատ բան է, ախտոտա, կեղտոտա, հիմա կգնանք ընդդեմ Ես ուզում եմ ասել, որ ես չեմ ասում, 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 որ ես